Մեր պատրաստած զարդերը սովորականից տարբերվում են, որովհետև մենք դրա մեջ դնում ենք հոգի, ուժ, սեր։ Ես առաջի անգամ, երբ որ Աննայի սարքած հրեշտակները տեսա Շուշի, որը ես կրում եմ, շատ ոգևորվեցի, դրա մեջ շատ հոգի կար։ Ես որ ձեռքս բռնեցի, լիքը բան զգացի։ Մենք հիմնականում պատրաստում ենք հայկական կախազարդեր, փորձում ենք դրանցով տարածել հայկականը։ Հաճելի է աշխատել նման թիմում, որովհետև աշխատանքի մեջ կարևոր է նաև թիմային աշխատանքը ու Սաղմոս կերամիկայի թիմի անդամ լինելը մեծ պատիվ է ինձ համար։ Անցնելով այս թիմ ես ձեռք բերեցի շատ ընկերներ և այստեղ աշխատելը միայն հաճույք է ինձ պատճառում։ Ես մտովի պատկերացնում եմ մեր հուշանվերներից օգտվողի հույզերը, զգացմունքները։ Ես ուզում եմ, որ դրանք փոխանցվեն նաև մեր զարդերից օգտվողներին։ Երբ որ մարդիկ առնում և կրում են մեր պատրաստած զարդերը, ես շատ վստահ եմ, որ նրանք զգում են այն հոգին և սերը, որը մենք դրել ենք այդ զարդը պատրաստելու ընթացքում դրա մեջ։